Երևանում 23 կիլոմետր երկարությամբ կառուցվող շրջանցիկ ճանապարհը իրար կկապի մայրաքաղաքի հյուսիսային եւ հարավային մուտքերը, կանցնի վարչական 4 շրջաններով եւ կբեռնաթափի կենտրոնը։ Լայնամասշտաբ ծրագրով անցնող տարում սկսվել է Շիրակի փողոց Արշակունյաց պողոտահատվածի շինարարությունը։ Երևանի ճանապարհաշինության ոլորտում իրականացված լայնածավալ ծրագրերով դրվել է մայրաքաղաքի կենտրոնի բեռնաթափման խնդրի երկարաժամկետ լուծման հիմքը։ Այս տարի գործնական փուլ է մտել նաեւ Երևանի նոր աղբավայրի կառուցման ծրագիրը։ Շուրջօրյա ջրամատակարարման մակարդակն հասել է 83%-ի։ Բարեկարգ բակերը ավելացել են 340-ով։ Որպես անցնող տարվա ձեռքբերում քաղաքապետարան առանձնացնում է նաև հանգստյան գոտիների եւ կանաչ տարածքների ընդլայնումը։ Լիլիթ Ասլանյան, ժամլրատվական։